Ինչ վերաբերում է փոփոխություններին, դրանք շատ հստակ երևում են մեր կատարած փոփոխությունները, ու դրանց մեջ են բազմաթիվ առաջարկներ, որոնք արվել են այստեղ, եւ նոր բերված փաթեթում եւ հնում։ Հիմնականում, օրինակ, այն կատեգորիաների հստակեցումը եւ մեխանիզմի, որոնք կարող են չվճարել պարտադիր վճարը, հատկապես ժամկետային ծառայող ունեցող եւ զոհված զինծառայող ունեցող ընտանիքները։ Բայց դա օրինակներից մեկն է։ Գրավոր առաջարկների մի մասը եւս ընդունված է, ձեզ բաժանած փաստաթղթում երևում է։ Շնորհակալություն եւ կշարունակենք ընդմիջումից հետո։